Կապանի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում Կապանում բնակվող 62-ամյա մի տղամարդ կամավոր հանձնել է գործարանային համարով Կալաշնիկով ինքնաձիգ ու ինքնաձիգի 30 փամփուշտ, որոնք ըստ նրա ձեռքեր բերել տարիներ առաջ ու պահել։ Գորիսի և Քաջանի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում էլ Գորիսի բնակիչներից մեկը բաժնում կամավոր հանձնել է հանգուցյալ ամուսնու իշ հրացանը, որը գտել էր խորդանոցը մաքրելիս։ Նայրիի բաժնի և Նոր Հաճնի բաժանմունքի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ Կոտայքի մարզի մի բնակիչ կամավոր հանձնել է ինքնաշեն ինքնաձիգ ու տարբեր տրամաչափի փամփուշտներ։ Առանց գործարանային համարի տոսրացանը ոստիկանության գավառի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում կամավոր հանձնել է Լճաշեն գյուղի բնակիչներից մեկը։ Մասիսի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում բաժին զանգած տղամարդը հայտնել էր, որ Մասիսից Էջմիածին տանող ճանապարհին նորակառույց շինության մոտ հրազեն է թողել։ Հիշյալ վայրում հայտնաբերվել է տոզ ակոսափող հրազեն ու 5.45 մմ տրամաչափի 128 փամփուշտ։ Հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության ծառայողների և Շենգավիթի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի արդյունքում էլ 47-ամյա մի տղամարդ կամավոր հանձնել են նռնակներ, նռնակի պայթուցիչ, հակատանկային նռնականետ, էլեկտրադետոնատոր, փամփուշտներ և այլ զինամթերք, որոնք ըստ նրա պատկանել են հանգուցյալ պապին։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ, կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենք զինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այս համատեքստում ոստիկանության ծառայողների բացատրական աշխատանքը շարունակվում է։